առաջինը լինելու մոլուսկով, եթե փորձենք տարապել, այնպիսի բաներ կանենք, որ փուչիկներ, ծափողջուններ մեզ գան, չէ՞, մեզ դա հետաքրքիր չի, մեզ հետաքրքիրը մեր պետության անվտանգությունը, անկեղծ ասած, եւ բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ կարող են դեզինֆորմացիա տարածելով կամ սրադրա ֆանֆարա, հա, տարածելով կամ նվագելով ինչ-որ պետությանը ուկուտ են տալիս, չարաչար սխալվում են։ Իրականում ես ձեզ հավատացնում եմ մեր հայրենակիցներին, իսկապես շատ վիճակ, շատ վատ վիճակում ենք մենք։ Էլ ինչպես ասենք, փակագծեր չենք ուզում շատ բացել, շատ փակագծեր չի կարելի բացել, ով ում հետ ոնց է հանդիպում պետական մակարդակով, ինչ խնդիրներ են քննարկվում, ֆրանսիական ազգային ժողովի պատվիրակություն է գալիս, ադրբեջանական ծառայությունները ոնց են աշխատում, կամ այս բոլոր հարցեր են, որոնց պատասխանները որոշումների ընդունման հայաստանյան կենտրոնները իրենք իրենց պիտի վելուծեն, առանձնացնեն եւ այլն։ Գալով ձեր հարցին, տարածաշրջանի հետ կապված, անկեղծ մի բան ասեմ ձեզ, եթե օբյեկտիվ փորձում ենք գնահատել, այնպես չէ, որ մինչև 2018 թվականը վիճակը այսպես սահուն էր, կամ չգիտեմ ինչ էր եւ այլն եւ այլն, կամ հայաստանյան քաղաքական էլիտաները ունեցել են վճռորոշ նշանակություն իրադարձությունների հունավորման կամ հունի փոփոխման հարցում։ Ոչ, դիվանագիտությունը ստեղծվել է, ընդհանրապես մարդիկ դիվանագիտությունը ստեղծել են, մարդկությունը, որպեսզի կարողանա սցենարային պլանավորման տարբերակով առաջնորդվել։ Այս դեպքում սա պետք է անենք, այս դեպքում սա պետք է անենք։ Հիմա ես խոսեմ մեր հարևան պետություններից երկուսի ընդամենը, ազգային անվտանգության ռազմավարության եւ դիվանագիտության ընդհանրապես անելիքների վերաբերյալ։ Թուրքիան ունի ազգային անվտանգության ռազմավարություն, որը կոչվում է կարմիր գիրք, դա փակ է, սերունդներով գալիս է, առաջին ռազմական հեղաշրջումից հետո 1961 թվականից հետո գալիս է, այդտեղ ամրագրված են թուրքական ազգի նպատակները, թուրքական պետության տեսլականը, վիժնը ընդհանրապես, ընդ որում ոչ 3 կամ 4 կամ հնգամյա պլանի կտրվածքով, այլ առաջիկա 100-150 տարվա ընթացքում։ Նու այդտեղ կա բնականաբար և Հունաստանի հետ, և կիպրական խնդրի հետ կապված, և քրդական խնդրի, և Սևլի սինդրոմի հետ կապված, բոլոր հարցերի մեթոդական պատասխանները այդտեղ տրված են։ Դուք հաշվի առեք, որ հիմա գործ ունեք մի պետության հետ, որ 1974-78 թվականներին 4000 քրդական գյուղ վառել է, լինելով ՆԱՏՕ-ի անդամ, լինելով Մարշալի պլանով վերականգնված պետություն, լինելով ՆԱՏՕ-ի պլացդարմ այս տարածաշրջանում, ռազմական հեղաշրջումները ամերիկյան հովանավորություն ապրած, այսպես կոչված անցումային ժողովրդավարությունում գտնվող 4000 քրդական գյուղ պարզապես այրել է, դու այդպիսի պետության հետ գործ ունես, և հիմա փորձել այդ պրոցեսները կասեցնել կամ չգիտեմ ինչ անել, կամ Թուրքիայի հետ ոտ գցել, ոչ, դա իլյուզիա է, բայց այստեղ կա երկրորդ տարբերակը, դու որպես պետություն արդյոք քո ռեսուրսները գիտակցում ես, թե շոշափելի են այդ ռեսուրսները քեզ համար, և ինչով կարող ես հակազդել փոքր պետությունների արտաքին քաղաքականության գործիքակազմի մասին, կարելի է իհարկե տարիներով խոսել, Քաթար պետություն, տեսեք, սահմաններ գոյություն ունեն, ժողովուրդ, և այդ սահմանները, եթե դու անցար, գլխի տալու են, այսպես թե այնպես, 2007 թվականից սկսած Քաթարում խնդիր դրեցին, որքան որ մենք փոքր պետություն ենք, բայց ունենք գազային երրորդ ամենամեծ պաշարը ամբողջ աշխարհում, դա փորձենք տրանսֆորմացնել և փափուկ ուժի միջոցով մեր տեղն ու դերը ունենալ և տարածաշրջանում, և ռեգիոնի բանի մակարդակով, հա, միջազգային մակարդակով, փորձեցին, որոշ հաջողությունների հասան, բայց եկավ մի կետ, երբ ծոցի արաբական մնացած երկրները պարզապես մեկ փաստավավերագրական կինոյի միջոցով, Ալ-Արաբիա հեռուստաընկերության միջոցով, պարզապես ասացին, որ Քաթար պետություն որպես այդպիսին գոյություն չի ունեցել և չկա, և դա պատկանում է Սաուդյան Արաբիային։
խելոք պահիք ես, ինչ կասենք, այդպես էլ կանես։ Եվ դրա հետևանքները մենք այսօր տեսնում ենք։ Հայաստան այսօր հայտնվել այդ վիճակում։ Երբ դու քո հավակնությունները գերազանցում են քո ռեսուրսները, քեզ գալու են ասեն, տղա ջան, դու չափդ անցար, դու ով ես, որ կանգնես, ասես, Արցախ, Հայաստան եւ վերջ, եւ չունենաս այդ ամբողջ իրականացնելու համապատասխան ռեսուրսները։ Եվ քեզ ստոպ պիտի տան այդտեղ։ Մենք դրա հետևանքներն ենք քաշում հիմա։ Ինչ պիտի անի շարքային քաղաքացի։ Գլխավոր հարցը, անընդհատ որ ասում են։ Ես կարծում եմ շարքային քաղաքացում հետ մենք պետք է շատ պարզ եւ բաց անկեղծ խոսենք։ Մենք միշտ փորձել ենք ամբիոնների վրա լինել մեր մասնիչը խոսք։ Ամբիոններից մատտալ, մարդկանց ասել խելքի աշեցեք, չի լինում այդպես։ Ինչ է անում այս գործող խունտայի, գործող ողմակի գլխավոր խեղվածը։ Ասում է, քեզ ասֆալտա պետք, փողոցային լուսավորություն, ոռոգման ջրի, լոգիստիկ հարմարությունների ստեղծման խնդիր։ Այս չորսի դիմաց վաճարքի եմ հանում Արցախը, դել Սյունիքը, դել չգիտեմ ինչը, դել եւ այլ եւ այլ։ Երբ դու չունես կենտրոնաձիգ գաղափարական ինչ որ մի հատ հեռանկար, մարդ ապրում է կենցաղով, գյուղացուն ինչով պիտի հրապուրես, շատ ներողություն։ Այդ միայն սահմանամերձ շրջանում գտնվող գյուղացին է, մեր հայրենակիցն է, որ առանց իրեն ասելու ինքը շատ լավ գիտի այդ ամեն ինչը, հողի սահմանի անվտանգության գինը գիտի, բայց մի հատ դուրս եկեք էլի Երևանի մեր կոմֆորտ զոնայից, այսպես հարմարվողական զոնայից դուրս գանք, մի հատ շրջենք գյուղերով, մարդիկ ինչ են ասում, ասում արա ինձ լոլոներ մի կարդա, ինչ անվտանգություն, ինչ չգիտեմ ինչ։ Մարդը ասեց, ես 25 տարի, 30 տարի ասֆալտ չեմ ունեցել, ինձ 1000 ներոցում շանտեղ դրեց, եկավ մոտս, ասֆալտս փռեց, լուսավորությունը կա, ջրի խնդիրն է, ահ, մնացած ես թքած ունեմ։ Ինչ պիտի անենք մենք ժողովրդին այս անտարբերության կամ այս ժամանակավորը ստեղծված թվացյալ կոմֆորտ զոնայից դուրս բերելով, մենք մարդկանց հետ պիտի խոսենք։ Ընդդիմության բոլոր շերտերի գլխավոր ձախողումը գալիս է այստեղից։ Երևանը դարձնելով եւ այդպիսին էլ կա հայկական ցիվիլիզացիայի կենտրոն, մայրաքաղաքը, Երևանից շարժումը սկսելով, բայց երբ մենք չենք գնում շրջաններ, մարդկանց հետ չենք բացատրում, նույն Արմանը քիչ առաջ ասում է, որ ժողովուրդ պարզել ոնց ասենք, որ ձեզ ա վերաբերվում, էլ ուրիշ ոչ մեկին չի վերաբերվում։ Այս խոսքը հիմա դուք գնացեք միջին վիճակագրական մեր գյուղացուն ասեք, կասի դու գիժ ես, կամ լավագույն դեպքում հիմար ես, որ ինձ ես բացատրում այդ ամեն, ես այդ ամեն ինչը գիտեմ, ձևավորի այլ ընտրանք, մարդկանց հետ չի կարելի թափտալով, մաթափտալով խոսել։ Սա մենք մեր մտածողությունից պիտի հանենք։ Մարդկանց պետք է բացատրել, մարդկանց պետք է տքնաջան աշխատանք տարվի այդ ամեն ինչի համար։ Դեցենտրալիզացված ուղղությունը պետք է վերցնել, ոչ թե Երևանի կենտրոնում կանգնել ասել ժողովուրդ եկեք միացեք, այլ պետք է գնալ այդ ժողովրդի մոտ ասել ցավը տանեմ, դու հասկանում ես ինչի մեջ ենք մենք։ Ու եթե մենք դա այդպես չանենք, խոսքը վերաբերում է բոլոր նրանց, ովքեր որդեգրվող քաղաքական, սոցիալական, տնտեսական, անվտանգային կուրսին դեմ են, որևէ հաջողության չեն հասնելու։ Ես դա ձեզ հավատացնում եմ։ Եվ սա չպետք է խառնել պոպուլիզմի հետ կամ ստախոսության հետ։ Քաղաքական պայքարի մեջ մտած մարդը պիտի սկզբունքային շիտակություն ունենա, որպեսզի իր քաղաքացու, իր համերկրացու, իր չգիտեմ գյուղացու աչքերի մեջ նայելով ասի, գիտես ինչ, ցավը տանեմ, ես սխալվել եմ, դու ճիշտ ես, բայց խնդիրը հիմա միայն ջուրը, հոսանքը, չգիտեմ սա չի, խնդիրը շատ ավելի կենսական է, այս աշխատանքով պիտի տանի փորձագետները, այս աշխատանքը պիտի տանեն քաղաքական ուժերը եւ բոլոր նրանք, ովքեր ոչ թե հավակնում են միայն իշխանության, այլ իրենց գեր խնդիրն է Հայաստանում որակական եւ մտածողության փոփոխությունը։ Հարցրեք Ադրբեջանին հիմա։ Ես սոցհարցումներին հետևեք։ Եթե մինչև 2020 թվականը Ադրբեջանում կար
հստակ փրկվածություն Ղարաբաղի հարցում, այս պատերազմով իրենք nation building process-ը կարողացան իրականացնել։ Եվ հակահայկականության այն գործոնը, որի հիման վրա 80-ականների վերջին կոտորածներով ամեն ինչով իրենք փորձեցին այդ nation building-ը ստեղծել, իրենք հիմա ամբողջացրին 98% վերջին հարցումներով ադրբեջանցիների շրջանում համարում են, որ Ղարաբաղի խնդիրը լուծված է եւ ադրբեջանական պետությունը կգնա առաջ։ Այս սոց հարցումները պետք է ոչ միայն մեր վերլուծական փորձագիտական դաշտը, այլ քաղաքական ուժերը ընդհանրապես վերցնեն, ասեն, տեսնենք, տղերք, սա է մեր վիճակը, մենք միջնաժամկետ եւ երկարաժամկետ առումով այստեղ ունենալու ենք խնդիրներ, եւ եթե շարունակի հայկական հասարակությունը անընդհատ պարակտվել, գաղափարական կենտրոնացվածություն չունենա այդ կոնսոլիդացիան, մենք 5 տարի հետո շատ հանգիստ ես ձեզ վստահեցնում եմ, Սյունիք այսենց մեջ տղից կկտրեն, եւ այդ անտարբերությունը կդառնա սովորական նորմ։ Մենք չենք ապշի, չենք զարմանա, կասեն Երևանը թող լինի, Խանջյան, չգիտեմ, Չարենց ու բան փողոցներով, Թումանյան փողոցներով, մնացածը տվեք, Չարբախը մեզ հետաքրքիր չի օրինակ։ Ու կարծում եմ, սա առաջին հերթին քաղաքական ուժերի, որոնք ակտիվ պրոցեսներ են գեներացրել եւ ներգրավել են դրա մեջ, իրենց օրակարգային խնդիրը պիտի լինի։